Վայ, արթնացավ մեր թագուհին։ Վարդան, արի, արթնացել է թագուհին։ Մի հատ բան էի խնդրեմ, մինչև խանութից գամ, ամանները լվաս առավոտը։ Քնած ա մարդը մինչև 12-ը։ Մի էլ հիմա, էլ մի պետք չի, քո լվալուց հետո մի հատ էլ ես պիտի լվամ։ Ես կլվամ։ Դու որ սենց հարս գնաս, ես չի, հերիք չի ֆեմինիստկա ես, մի հատ է ուշ զարթնես, ես ասակ մեր ընտանիքը կորավ էլի։ Սաղ մեզնից են խոսալու։ Առանց էդ էլ սա թաղը ասում ա աղջիկը ֆեմինիստկա է։ Ես արդեն առել եմ, դքսուհի ջան, արդեն ես մի հատ բան է երեկ խնդրել, որ գնաս խանութ, ինձ ես այգի ես համերով կաթերից բերես, բայց չէ, մարդը պիտի քնի, շատ զբաղված էր։ Հա, մաշած փոսանգ է կրավատդ։ Էսի ելակի համով կաթ ա, էսի հատապտուղներով ա, էսի բանանի համով կաթ ա, դու որը կուզես։ Ա, չնայած դու արժանի չես։ Սրան արժանի են այն մարդիկ, ովքեր այս ընտանիքում հավասար գործ են անում, սենց լավ բանի, աղբորդ կանչի։ Մարդը ելել ա առավոտ հայարթը ավլեց, զիբիլը տարավ թափեց, այ իրան եմ տալու։